Բարև ձեզ։ Դուք դիտում եք Civilnet, առաջիկա մի քանի րոպեներին տարածաշրջանային ամենաուշագրավ նորությունները մեր եթերում։ Ախլցխան պետք է դառնա Վրաստանի գլխավոր կենտրոններից մեկը եւ նրա հպարտությունը, ասել է Վրաստանի նախագահ Միխայել Սաակաշվիլին։ Նրա խոսքով Ախլցխան վերջին տարիներին բախտի քմահաճիկին էր մատնված, սակայն այժմ քաղաքը վերակառուցման փուլում է։ Սկսվել է Ախլցխայի պատմական ամրոցի վերականգնումը։ Ախլցխայում ապրող մարդկանց որևէ մեկը չի կարող հետ տանել դեպի խորհրդային միություն կամ Շվառնաձեի կառավարման ժամանակները, ասել է Սաակաշվիլին։ Ախլցխան Սամցխե Ջավախ նահանգի վարչական կենտրոնն է։ Քաղաքի բնակիչները հայեր ու վրացիներ են, սակայն խորհրդային տարիների համեմատ հայերի թիվը զգալի օրենք կրճատվել է։ Ադրբեջանում հիջաբի որևէ արգելք չկա, հայտարարել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը ռուսական Վեստին տված հարցազրույցում։ Կանանց գլխաշորի հիջաբի արգելքի վերաբերյալ հարցինի պատասխան Ալիևն ասել է, որ իր երկրում յուրաքանչյուրն իրավունք ունի հագնել այնպես, ինչպես ցանկանում է, զարգանալ այնպես, ինչպես ցանկանում է, ինչ յուրաքանչյուր մարդու իրավունքն է։ Ալիևի այս հայտարարությունն ուշագրավ է 2010 թվականի դեկտեմբերին Ադրբեջանի կրթության նախարարության ընդունած արգելքի ֆոնին, ըստ որի աշակերտուհիներին դպրոցում արգելվում է հիջաբ կրելը։ Այն հարուցել էր հասարակության շարտերի դժգոհությունը։ Բողոքի զանգվածային ցույցերը, սակայն, արդյունք չտվեցին։ Թուրքիայի նախագահ Աբդուլլա Գյուլն ընդունել է Ֆրանսիայում Թուրքիայի դեսպան Թահսին Բուրջուղլոյին։ Դռնփակ հանդիպման ընթացքում քննարկվել է Ֆրանսիայի խորհրդարանի կողմից ցեղասպանությունների հերքումը քրեականացնող օրինագծի ընդունումը եւ դրա հնարավոր հետևանքները։ Բուրջուղլոն Թուրքիայի հետ կանչվել այն բանից հետո, երբ Ֆրանսիայի խորհրդարանն ընդունել էր օրինագիծը։ Որոշ փորձագետների կարծիքով Ֆրանսիայի նկատմամբ Թուրքիայի ընդունած պատժամիջոցները չեն կիրառվի եւ այն հանգամանքը, որ Գյուլը Բուրջուղլոյին ընդունում է բավական ուշ, վկայում է, որ Անկարան չի կողմնորոշվում իր հետագա գործողություններում։ Սիրիան 30%-անոց հարկ է սահմանել Թուրքիայից ներգրվող ապրանքների վրա։ Այս հարկերի ստացված գումարները կհատկացվեն գյուղատնտեսության ոլորտին։ Ավելի վաղ, այս տարվա դեկտեմբերի սկզբին, թուրքական կողմը իր հերթին հայտարարել էր Սիրիայից ներգրվող բոլոր ապրանքների վրա 30%-անոց հարկի սահմանման մասին։ Արաբական գարունն Իրանը եկել դեռ 32 տարի առաջ, այս պատճառով էլ Թեհրանի նկատմամբ սահմանվող պատժամիջոցներն արդեն չեն զարմացնում, հայտարարել է Իրանի փոխարտ գործնախարար Հուսեյն Ամիր Աբդոլահյանը։ Ավելի քան 30 տարի է, ինչ Իրանը ենթարկվում է տարբեր պատժամիջոցների, սակայն իր ունեցած փորձի շնորհիվ կարողանում է շրջանցել դրանք։ Այդ պատճառով էլ բոլոր մյուս երկրները մի փոքր հետ են մնում մեզանից, ասել է Աբդոլահյանը։ Իրանը եւ Աֆղանստանը պայմանագիր են ստորագրել նավթամթերքների մատակարարման վերաբերյալ, որի համաձայն Իրանը տարեկան Աֆղանստանը արտահանելու 1 միլիոն տոննա դիզելային վառելիք, բենզին եւ ավիացիոն վառելանյութ։ Իրանի ազգային նավթային ընկերությունում նշում են, որ մինչև վերջերս իրենց երկիրը կախվածության մեջ էր բենզինի ներկրումից։ 2012 թվականին Իրանը մտադիր է բենզին ներկրողից վերածվել արտահանողի։ Ղազախստանի նախագահ Նուրսուլթան Նազարբայևը բարձրաստիճան պաշտոնյաներին արգելել է ամանորյա, ինչպես նաև պետական մյուս տոներին լքել երկիրը։ Տոները պետք է նշել երկրում ժողովրդի հետ, ասել է Նազարբայևը։ Վերջին շրջանում Ղազախստանում ներքաղաղական իրավիճակը բավական լարված էր։ Ժանահոզենում դեկտեմբերի 16-ին ոստիկանությունը կրակել էր բանվորների եւ նավթագործների վրա, որոնք մայիսից ի վեր աշխատավարձերի բարձրացման նպատակով գործադուլներ էին անում։ Դեկտեմբերի 17-ին Նազարբայևը Ժանահոզենում արտակարգ դրություն էր մցրել, որը կտևի մինչև հաջորդ տարվա հունվարի 5-ը։ Տարածաշրջանային լուրերը Civilnet-ի եթերում այսօր այսքանն էին։ Ցտեսություն։